Շարդաբուլաբի թպիլիսիս մոգլ է մետրաժիանի պիլմեբի Սարդաշորիսո կինոպեստիվալի ժիուրիս ծայուրաբի ուգնենդա պիլմեբի շեպասեբա շիմոնած էլիովնեն է սիգով իրուալի շամ տխովարոդսած սպեցիալուրի պենիտենցիուրի Ինովացիա մողտադա չույն պենիտենցի ուր սիստեմաստան ես կասավուրեմիտ, դագեգմիտ մովախտին է չեսուա պենիտենցի ուր սիստեմաշիտա չարտվա ժարդեգմլեմիս պեստիվալիս շետեգեմիս գամովլեն աշտ։ Անու մատ կավդա տավիսի դամովուկ իդեբելի դա ձալիան սային տերեսոդան ռավալ տերովանի ժյուրի։ Այս ու ձալիան նիշնոլովան իրատ կանաց ժավրդեպուլևիս դածասեպուլովիս խոպնիս պերիոչի նիշնոլովան միարիրով մատ կարը սազուկատոյվաստան դա